Ահա, ժողովուրդ ջան։ Այս տակի մասը լրի թմրած է։ 5 հատ պատանի ներվը հանածա, պլոմբած է։ Սա թմրել է, չեմ ջոգում։ Վաղը տաշվի, դե մի 4 հատ հանվի։ Ոչ, գործողություն կանելու։ Բան չեմ ջոգում, տակը թմրած է։ Երեխեք ելել են եկեղեցի։ Հիմա այդ ճամփեն են, ընդհանր վերցեմ։ Ընդհանր տուն։ Դե անսովոր է։ Թմրած է։ Զրո ցավ։ Մի մոմենտ, սենց մի հատ բանը բացուտիկով թմրացնում է շտապերը, հետո նոր սրսկում է։ Այդ բանը էլ տես լավ չես ջոգում այդ սրսկելու։ Այն մնացած գործողությունները զրո ցավ։ Երկու տավտենք բեյլեր։ Հիմա այդանք երեխեքի Վարդանին էլ ատամը պլոմբեց։ Այն մյուս բժիշկ ախպերը։ Որ ժամանակ չկորցնենք։ Ու գնանք։ Մի հատ մասկա քեզի վտալու։ Կաքի համար չէ։ Ես ասենց անոնք են։ Տակ հաց առնենք, եթանք։ Մի բան կապենք մեզ։ Մենք աշտարակով երևի, չէ՞։ Տենց է կանգ։ Բարևներ Գարսի։ Բարևներ Գարսի։ Երկու ժամից թմրածությունը կվերանա երևի։ Ես էլ կարաս հացս։ Արա, ինչ հարցրեցին, ինչ ուտենք։ Երբ ուտենք։ Ամեն ինչ է, սուպ, Էլ յոգուրտ։ յոգուրտ, բորշ, Լամաջոյի լամաջո։ Գործը անում ենք, պետք է արվի, մի քիչ հեսա մի քիչ են, դզենք։ Поверните направо, а затем поверните налево на улицу Александра Таманяна. Ճամփա ինչու՞ է դա ձյունը գալ։ Մենք այն ճամփով գնացինք Գարսի հետ։ Ձախ կողմս արդեն սկսել է թուլանալ։ Աջ կողմը հետո սկսեց սրսկել։ Բամը ձախը դզվում է, աջը հələ չէ։ Через 200 метров поверните налево на улицу Вазгена Сарксяна. Սարուց։ Բարևներ Էջմիածնեցիներին։ Поверните налево. Կա՞։ Չկա ավտո։ Поверните направо. Прямо 15 километров. ձյուն է։ Մի հիմա որ չոր է։ Ձյունը լավ է։ Գարնանային եղանակ։ Կամ բախի։ Գիտեք ինչ եղանակ է այս պահին։ Աթենք 19, Աշտարակ 0, Երևան 0, Մոսկվա -5, Աթենք 19։ Կիպրոս 19։ Держитесь левее. Прямо 15 километров. Մեր զանգել է մեր առողջության մասին է հետաքրքրում, մամա ջան։ Դու լավ ես։ Մենք լավ ենք, Ազիզ ջան, ասեմ, տենաս ինչ է լավ, ոնց է լավ, ատամները, վերջը էդ էր անհանգստությունս։ Էդ հալա մոտիկ անում ենք վերջին, լավ կլինի, մամա ջան, ինչ պիտի լինի։ Կարևորը Բանը, էս կարերը որ հանես լավ էր, նորմալ էր, Հա։ մամա ջան։ Կարերը նոր էր հանեցին տենց։ Հեշտ է, մի քանի րոպե տևեց։ Նորմալ է։ Ասենք, բան չի, կպած է, լրիվ նորմալ է։ Նորմալ է, նորմալ է։ Հա, դե լավ է, Ազիզ ջան, լավ է։ Այդտեղ ոնց որ տաք է, 19 աստիճան է տեսա ես նոր։ Առավոտ ելել է, տես կարճաթևը, բլուզը ակե, բերել եմ երկարաթև պատի, 19 աստիճան ա լինելու։ Դե տարամ դրի չանես, չփոխես։ Իրոք նենց շոկ, հա, 19 աստիճան, նենց պայծառ շոկ։ Այնտեղ ինչ է, այստեղ ավտոյին խփե իրար, պրոբկա է մի քիչ։ Ձունն էլ զաթե գալիս է, թե կդրվե։ Ձունը կտրվել է, ճամփեկը բան է, բաց է, ուղղակի թե ինչ են արել իրար են խփել։ Հա։ Տես պրոբկա է։ Ինչ նորմալ է, մամա ջան, բան չկա, տենց արտոնսա, հետո էս մի քանի օրն են էս ուժումները, մուժումները թող գնանք ինչ ալու։ Հաջող, հաջող, մամա ջան։ Здравствуйте, как вам? Եդի։ Алёша. Իրեք հատ ավտոյին կպե իրար։ Այ մենք էլ չկպենք։ Այ Ռոբը։ Շատ բան չի եղել, հա։ Կարևորը անենց չի որ մարդու բան ելած են։ Մի քիչ զգուշ ա պետք է, ուղղակի։ Ասել ռուսին՝ тихо едешь, долго будешь, дальше будешь։ Nissan ձմեռ ընդհանրապես Դավթաշեն ցուրտ է։ Այս ձյունը ամենավերջինը հալը Հայաստան։ Երևի։ Հիմա այդ քո արած բանի վրա պետք է շապիկ քաշվի, չէ՞։ Յա, բարի։ Բարով, բարով։ Եկանք։ Լավ արեցիք։ Հələ ունեմ ատամ։ Հələ ունես։ Այսօր արա հələ ունեմ, եկուց կավա հանի Հա։ տեմին։ Այո։ Եկանք տուն։ Մի քիչ բան թմրածումը անցնի, ասում էր կարաս, ինչով կարաս, սավես։ Բժիշկ աղբերը։ Երեխեքը ֆուտբոլներով, ես ու Լուսոն էլ եկանք մորքրիս, ես մորքրիս չենք տեսել։ Եկանք մորքրիս տենանք, Սավետաշեն, Նուբարաշեն։ Հետ գանք։ Վաղը մի քիչ ուշ կլինի, առանց ատամի տեղ է թալը։ տանք։ Մորքույին տենանք։ Էդ կարևոր է։ Էդ կարևոր։ Առավոտ 11-ին Էջմիածին տիրենք, Վահագն ջան։ 11-ին բերում։ Ա։ Շամետ մա Ես մազերը Վաղը չի լինի, Վահագն ջան։ Մազերը կտրելը։ Մյուս օր վաղը կասենք էլի։ Սաքոյին ասեմ, որ վաղը չես կարող գաս։ Հա, որ ժամին էի ասել։ Չէի ասել, բայց ասել է, որ յանում վաղը պետք է այդպես։ Հա, թող նա ժամը կասեմ։ Չնայած, մարդ ես, մի քիչ վիճակս լավ ելավ, գնացի նստա Սաքո ապերի կռեսնոյին, ատամնաբուժի կռեսնոյից իջնեմ, նստեմ Վարսավի կռեսնոյին։ Վարսավին այդքան ասեմ։ Դու ես կանի։ Ամեն անգամ ասում ես, դու չգիտես, որ ես քո պոչն եմ։ Դե չէ, պոչ։ Գնացինք։ Մենք ելանք, երեխեք։ Ես ինքդ տառներս, Վահագ։ Էն այդ կոշիկները տար։ Այն տղեն ասում էր պիտի մտնի արդեն այս հարգը սկսի։ Բաբլոկանի ներկի սիունասնի։ Այսօր աշխատանքային օր էր, ստեի ծները մաքրեցին։ Պատիեզդի դեմը։ Ինչ որ մի տեղից բենզին լցենք, որ առանց բենզին չմնանք։ Զանգ Մանուկյաններին։ Քանի ուշ չի։ Բարիկուն, բարիկուն։ Անահիտ, բարիկուն։ Շնորհավոր Նոր տարի, Սուրբ Ծնունդ, բոլորը միասին։ Եվս մեկ անգամ։ Եվս մեկ անգամ։ Ինչ եկա։ Անո, նոր տարուց էսան չէինք հանդիպել։ Այ ես вообще չեմ եկել։ Դերը տակ ճաճի չկա, դեր ցուրտ է։ Անո, Ճաճի չկա, բայց ցուրտ է։ Ձեր մոտ 20 աստիճան է, մեր մոտ մինուս Մեր մոտ 6 է, 7 է, ինչ է։ Հա, մեր մոտ լավ ցուրտ է, որ ասում է սալուլա, սալուլա։ Ինչ կա, ոնց է կանոտ տա։ Լավ, լավ, Լուս ջան, մեր մոտ երկու օր մի աստիճան եղավ, երկու աստիճան սպանվանք, մեռանք, էլ շուբ, էլ պալտո։ Վայ, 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 վայ։ Լավ, դու մեկ-մեկը տես էլ ալում։ Մտնենք MG բան առնենք, նորից։ Այսպես, ես կուրտկեն փրկել այն ես։ Բերան փակելու տարբերակ ընկնում էիր։ Հետո ես էլ մի հատ բանա երկրորդական է գալիս ենք։ Փակում ա ու լավ ալ։ Շարֆի հետ յոլա չեմ դնում, շարֆը վրես խորոմ անգնում ա։ Նենց կոֆեի հոտ ա գալի, նենց կոֆեի հոտ ա գալի։ Էն որ ասում ես կայնեմ մի քիչ հոտը քաշեմ գոնե, վայելեմ էս կոֆեի հոտը։ Քաղցր եղենիկ, խմիչք եղենիկ և գնանք։ Գնացինք։ Արագ և օպերատիվ գնումներ։ Հիմա էլ նոր տարուց հետո է։ Մի րոպե։ Նոր տարուց հետո է, շատ մարդ չկա, էլի։ Շուտ մտնում, դուրս ես գնում։ Էրեբունի։ Արեշ Վարդաշեն։ Էրեբունի մասիվ։ Բոլորի բարևներ։ Մորքույր։ ջան։ Այս մորքուրս, որ մամայից ավելի նման է։ Այն մեծ մորքուրը ֆիրմա է, այն մի քիչ սպիտակ գույնի է, մազերը շեկ է։ Քանի ժամ է ստեղ մորքուր արդեն։ 3 ժամ է, 4։ Կեսից տա։ 3 ժամ կես։ 12-ն է։ Ամոթ է, եթանք։ Մի ծխի։ Դա մեջ մի ծխի։ Ահա, էլի սկսեց արագ։ Ես սենյակի մեջ չեմ ծխում, հայտնի։ Բռնի։ Սիրուն աղջիկ։ Ինչ գրեց։ Ընկերուհիս։ Ընկերուհիդ ա։ Բայց էդ դու ես։ Այն որ գրեց, Վալերի, ասա որ մենք էլ մեր կողմից համաձայն ենք։ Գնացինք Շողիկ։ Վայ, բարև։ Ինչ անուն էր կային այս երեխի։ Անժելինա։ Հա։ Անժելինա ջան, բարև Ազի ջան։ Մյուս անգամ որ կգամ, դու էլ կտեսնես, իրար կենա։ Լավ, գնացեք։ Դե պասի ես Գնացինք, հա, էլի։ Բայ, բայց բրտում եք սարից վերև։ Գնացինք։ Բարի գիշեր ձեզ։ Մորքուր ջան, գնացինք, լավ ցավ տան։ Մորքուրից գիտես չկա մարդ ա ճանաչում։ Սովետաշենի 99%-ը ճանաչում է։ Չաստի կողքի խանութն էր աշխատում մորքուրս մի վաղ։ Քանի տարի։ 50։ Համա 45։ 45 տարի։ Դա մորքուրս հին խանութ է։ Գնացինք ցավ տան, լավ։ Գնացինք, մի արի, մորքուր ջան, ցուրտ ա, մի հելի։ Մի արի։ Հա, բա, մորքուր ջան։ Հա, ցավ տան։ Հանրապետության հրապարակ։ Հանրապետության հրապարակ։ Держитесь двух левых полос. Սիրուն։ Սենց անենք։ Շատ սիրուն է, մի քանի օր էլ կտենանք այս գեղեցկությունը ու էլ Աշխարհի ամենասիրուն հրապարակը։ Այո։ Շատ սիրուն է, ոչ թե սիրուն, այլ շատ սիրուն։ Через 100 метров держитесь двух правых полос. Держитесь двух правых полос. Մեր հետևորդներից հարցնում էին, Через Էմա 500 տատին метров որտեղից է։ держитесь правой полосы, Երևի а նոր затем հետևորդներ են։ Էմա տատին, Էմա տատին, Էրեբունի, հենց Վարդաշենով ելնում ես, երկու հատ ճանապարհ ալում, մեկը ելնում է վերև, առաջներում Տորք, տենց էր կոչվում, հիմա Ջրաշեն է։ հիմա Ջրաշեն, մեկը ներքև այդում, առաջ Շորբուլախ էր, հիմա Մուշավան։ Մամաս էլ գրել են, մամադ որտեղից է, մամաս Արտաշատից է, բայց դե հիմա արդեն ամուսնացել է Մուշավանում, այսպես ասած։ Մի օր հետևորդներից մեկ գրել էր, մի ասեք էլի Поверните направо Շորբուլախ, на проспект Մուշավան։ Մաշտոցը. Դե ժողովուրդ ջան, սովորել ենք արդեն։ Դե մենք բանը, Մենք մեր մեջ լվոր Շորբուլախ ենք ասում։ Շորբուլախը շեշտում ես, որ հիշեն էդի որտեղ, Որտեղ Մուշավան հա։ ասում ես, որ հետո սովորեն Մուշավանին։ Հիմա պետք է այդ թուրքական անունները հասկանալի է, Կամաց որ կամաց դուրս գան, բայց դուրս գալուց առաջ պետք է այն նորի անունն էլ հետը տաս, որ իմանան էդի որի մասին է խոսքը։ մինչև Մեյմանդար, այն շուկան հենց արդեն մարդկանց միջից բան դուրս գա էլի, ասենք։ Հա։ Ես էլ չեմ ուզում, որ այս թուրքական անուններ լինեն։ Ադրբեջանական երևի։ Բայց կա, շատ կա տենց։ Մենակ էդի չէ։ Դե աստիճանաբար փոխվում Ասենք է։ հոկտեմբերյան, նոյեմբերյան։ Դե ինձ թվում է պետք է տենց, չեմ, անուններ լինի սիրուն։ Փոխվի էլի։ Ինչի հոկտեմբերյան։ Ասենք, պետք է դուրս գա էլի նոյեմբերյան։ Через 300 метров. Էս տնիկ ինչ սիրուն է։ Սիրուն տնիկ։ Մալադեց։ Շատ սիրուն են։ Через 600 метров. Ահա։ Այսօր հասցրեցինք համ մատաններս, բանարեցինք Ներվազրկեցինք, սարքեցինք։ Ամեն մորքրի տուն գնացինք։ Ժողովուրդ, գազից ինչա տենց են գալի։ Տենց է դի։ Մոտոր աշխատի։ Վագս մեզ տուն կթողի։ Չէ՞ որ պատես մարդ չկա, հրապ Թփթփալով գալիս ենք։ Վագ ջան, տուն թողում ես։ Որ չջարդեք, չէին թող։ Եկա, Վագ ջան։ Ֆուտբոլը ոնց անցավ։ Չի պրծել, բայց 5-0 կրում է Բարսելոնա։ Ինչ։ Կրում եք, ֆուտբոլը թե բասկետ, բալա ջան։ 5-0։ Մենակ են խաղում։ Այսօրվա համար այսքան է, ժողովուրդ ջան։ Շնորհակալություն մեզ Մնաք հետևելու խաղաղությամբ։ Շնորհակալություն ճիշտ ասում ես հետևելու համար, շնորհակալություն լայքերի համար, շնորհակալություն գրանցվելու համար, Ամեն ինչի համար։ ամեն ինչ համար, գրառումների համար։ Շնորհակալություն, որ Կոստային սիրեցի։ Այո, Այո, շատ լավ տղա է։ շատ լավ երեխա է։ Մանկուց իրար հետ մեծացել են երեխեքը, դրա համար էլ Աշխարհ խնդիր։ գրել էին մեր Հայաստանը դուրն եկավ, դուրն եկել է երեխին։ Ինքը էլի եմ ասում, ով չգիտի, այդ երեխեն պապերը հայ են։ Իր պապան բան, ոչ հայ են։ Բայց ցեղասպանությունից հետո մնացած այդ հայրից։ Ինքը հայերեն вообще չգիտի։ Даже իր պապին էլ հայերեն չի խոսացել։ Հիմա փորձում ենք այս երեխին մի երկու անգամ բերենք տանենք, բայց այնպես բարև ձեզ, բան, բարև, մարև, Քանի սովոր։ Վահագը Բայց ստե է, ինքը գալու է։ Բայց իր դուրը շատ է կերած։ Ինքը համարն էլ էր եկել, Վարդանի հարսանիքին։ Ինքը որ զանգում ամ իրանց տուն, այնտեղ ասում են մենք հպարտ ենք, որ մեր ազգից, հայերից Դե դու գնացել ես Հայաստան կոնե։ Պատահել է, ես ու Կոստան քայլելուց ընկել ենք, ինձ հենց ասում։ Ես այնպես ուրախ եմ, որ հայ եմ։ Բա։ Լուրջ եմ ասում, ասել է, ու ասել է, ես ուրախ եմ, որ հայ ընկեր ունեմ ու կարեցա գամ Հայաստան։ Այդպես դուր եկել է։ Դե պատկերացրեք, ինչքան ուզում է գեներով գա, մարդիկ Հայաստանը իրանց համար իրանց տունն է։ Չնայած որ ամբողջ կյանքում ասենք իր հելն էլ չի եկել Հայաստան։ Չի եկել։ Իր պապին էլ չի եկել։ Իր 15 թվից հետո, ցեղասպանությունից հետո ոչ մի չի եկել։ Ինքը առաջինն է։ Ու երկու անգամ է եկել։ Այդպես մենք ուզում ենք փոխենք ռեժիմը։ Մեկ էլ կոմենտ են գրել, Կոստան, եթե կենտրոնը տեսել է, Օ, շի։ հրապարակը, ասեմ, հա, տեսել է ու սովորես սենց ամեն ժամ սենց ֆռում է։ Նկարում էր ցույց տալի։ Ընկերում է ցույց տալի։ Դե ամեն մեկս դրսից գալուց գոնե մի հոգի, երկուս, երեք, կապ չունի հայ օտարազգի, պիտի բերենք հետներս։ Այո։ Հետո որ մենք սաղս հետ գանք, իրանք կանեթան։ Այսքանը ժողովուրդ ջան, գրանցվեք, լայք, գրառումները կարդում ենք սաղ, որը պատասխանում ենք, որը չենք հասցնում մնում է։ Որ մեքենայի մեջ պատասխանում է շուշուշուշ։ Ես էլ որ սառուցները որ դրել են, այնքան շատ եմ չարաշահել, այդ անգինան հազիվ հիմա նոր նոր ցավ անցնում է։ Ասեմ, այս քանի օր որ Կոստան ստեղ էր, այնքան էր դուր եկել Հայաստանը, ամեն րոպե սենց ձեռն էր, հեռախոսը ընկերումն էր ցույց տալի, ամենը խոսում էր վիդեո զվանակով, ամեն նկարում ուղարկում էր։ Վերջում դիմաց ասի, ջա, եկել ես մեր համար։ Հեռախոսը թող էլի։ Թող հեռախոսը մի քիչ շփվում։ Մենք Վասիլներ այդպես եկել, այստեղ զանգեր իրանց բարեկամ, մի հատ հույն տղա կար, այդպես եկել մի անգամ։ 500 եվրո հեռախոս էր խոսացել Հունաստան։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Վաղը նորից Էջմիածին։ Կհանդիպենք ուշ։ Աջակց։ Մեզ հաց չեք տալի, երկուսով եք ուտում։ Հա։ Որպեսզի հազիվ մի հատ չայ ասեն։ Բարլուս, բարև, բարլուս։ Գնանք Էջմիածին։ Եղանակը նայենք։ Այսօր ամսի 8-ն է և եղանակը մի քիչ կամ է։ -5։ Այս ինչ եղանակում ենք։ Գնացինք Էջմիածին։ Միասին։ Տոները ավարտվեցին, սկսեց աժոտաժ շինարարություն, վերանորոգում, նորոգում։ Ապեր, բալուս ապեր։ Վալիս, վալիս։ Մի հատ կոֆե, մի հատ կոֆե խմենք, ես տանք։ Ինձ բժիշկը սպասում ապեր։ Ես վրազում եմ։ Պետք է անջատես նոր ասեմ։ Պետական գավ։ Այս ածուխը դե գիտես 10 կիլոյին Էս ածուխը։ Ածուխը որ խմում են։ Հա, 10 կիլոյին մի հատիկ է։ 10 կիլոնոց մարդուն։ Հա։ Հա։ Նոր այսինքն 70 կիլո ես 8 հատ էլի։ Մի անգամից։ Հա։ Արա ես էլ գիտեմ ոչ եմ 10 կիլոյին 10 հատ է։ Արա ասես բաց գնաց եմ լիքը առել եմ, ասես բաց բաց աման է լսվել, արա ասեմ ես ոնց թե խմեմ ես կա։ Ոչ է մի 60 հատ տես բացի ասես ասում կարող եմ իման սխալ եմ ինչ այն ընկերոջս ասում մի հատն է 10 կիլոյին։ Ինձ որ այդքան ասես բաց եմ։ Երբ որ ասում զանգ ընկերոջը, Այս ածուխն դժվար է, չէ՞ խմում։ Բայց դե դժվար կմասի։ Բան էլի ակտիվացված ածուխ։ Кофе. Кофе, кофе. Apple, Apple, Apple. Как դու սիրում ես։ Օրը եթե Էջմիածնից լավ ա։ Սրբավայր, սրբավայր։ Դե լավ, կոֆե խմենք, եթանք մի հատ։ Լսի կատոց է, դոնե։ Այսինքն բրավո։ Վարդանը բեշնի էսի մագցից։ Էվ, որ տենաս ոնց բանա, սազում ասենք, դեղինը Հիմա կան ինքը սերի։ քեզ անպատում է։ Տղա եմ։ Երբեք որ վաղ Ոչ, այն որ վաղ որ տերը օճառով էինք, օճառ էր էլի։ Արա ասենց ոչ օճառով լվացում եմ, որ արդեն հասնում է պրծնելու, մի հատ մեջից բան երևաց։ Ֆոլգա։ Ոայ քեզ բան։ Ոչ հանինք, բան անինք, որ մեջը տենամ, բացեմ տենամ փող է։ Տես մի չեմ էլ հիշում ինչքան, բայց մի 500,000, շատ մեծ թիվ էր էլի։ Այդքան ա գրածվել։ Դե ժամանակ էլ տենց ինտերնետ, ինտերնետ, եսի մինչեր տենց շատ չկար էլի, ինֆորմացիա չես կարա։ 500,000 տոլի 1 միլիոն, Որ թվերն տոլի է։ 5 միլիոն, չեմ հիշում։ Էդի երևի մի 2000-ականների սկզբը։ ChatGPT-ն չկար էլ, Չէ, 2000-ականների կեսեր է կլել։ Հոլիվուդից Ոչ եմ։ առաջարկներ որ ստանա։ Ոչ եմ, ես էլ խառնվել եմ իրար, ասեմ էս, վсё, էս իմ կճուճներ, էս իմ բախտն է։ Ոչ եմ, հիմա ինֆորմացիա չես կարող ճարել։ Գնում եմ էս change-ը, ոչ մեկ ոչ բան չգիտի։ Ռուպիա, ինդոնեզական ռուպի։ Հա։ Ոչ եմ, հուշեցին, ասեցին գնա բան, կենտրոնական բանկ։ Գնացի կենտրոնական բանկ, ցույց եմ տալի, ասում ես ինչ բան է, էլի ինչ փոխարժեք է, ոչ եմ։ Աս մայր, դե 50 դրամ ազի վրա։ Ես էլ երևի 50 դրամ։ Է ոչ դի ցնդե ասա ավելի շատ ծախսեցի կամ։ Բայց սապոնի- դրամ ծախսելուց հետո զավնը Բայց սապոնի մեջ Օճառի մեջ էր, թե խի ինտե դրես էս ֆոլգով պատատել էին։ կուտն է։ Այդ մարդուն որ օճառ են սարքել, իրանն է։ Գրպանն է, էլի։ Հանե դրի։ Ասեց Վերան։ Հա, դե բախտս չբացվեց, էլի։ Այո։ Բայց այդ բան դու բան ես, չէ՞, անում, սցենաները Այդ գրել արդեն կոֆեն խմի իմնա։ տունը, Հա, արել ասի էի, այդ բան։ Համով կոֆե ա։ Կճուճ ես գտնում է, որ Ես էլ ասի սովորեմ, բան։ Գնացինք։ Դե բանա, չէ, իրանց մոտ որ օրինակ իրանք տուն որ առնեն ռուպիով, դա խոսքի կարող է ասենք այդ տան փողը այս տան սենյակը լցվի։ Իրանք չեն կարող։ Այդպես Վենեզուելայի փողը 1 դոլարը։ Գնացինք։ Որ հականի։ Գնացինք երեխեք, ես ա գանք ինչ հետո։ Վարդան գնացինք։ Չեմ ուզում, բայց պիտի եթանք ինչ անենք։ Ես ու որ ասել եմ։ Եթանք ես ու Արսանը Ատամի գործ ունենք։ Վերջացնենք գանք։ Կապուտ բաներ, ասա քայլում ենք։ Մոռացել ենք անենք։ Այս ինչքան շուն կա։ Շունիկներ։ Բալուս բժիշկ ախպեր։ Նստե։ Բաբա, ինձ թողեք հանգստանալ մի ընթացք, հետո Հա, եթե բայց հիմա այս ուրեմն էս Գնա լի, հա։ Ես պատրաստ եմ Վարդանին չափսել վերցելու բժիշկ Աշոտը։ Ով մանրամասներ ա ուզում իմանալ, բժիշկ Աշոտին դիմեք։ Հեռախոսի համարը գրեմ, թող զանգեն քեզ ախպեր։ Գինը, ժամը, օրը։ Մեծ սիրով թող զանգեն։ Վարդան ջան, նստենք։ Տարբեր ա գնել։ Ես փորձել եմ հեռախոսել, շատ գոհ եմ դրա համար էլի։ Սրա մի քիչ մեծ է, սրա մի քիչ մեծ է։ Ես միտեղ տեսա տենց դրած էր։ Ասեմ Գնաց։ Լավ որ կապում էր։ Ելանք։ Ուրա։ Շի, Վարդան, շի։ Շի, եթանք։ Էսի Եթանք երեխեքին վերցենք, եթանք դուր։ Սուսիկ, թանկանոց կոշիկ թե ակել ես, է քոննա։ Գտել եմ ամենաթանկանոցը։ Оказалось իմն է։ Հա, այդպես դուս Ամենաթանկանոցը իմն է։ Այդ որ ակել ես։ Էս էլ, հա։ Հա, էլի, լավ։ Ամենասիրունն եմ։ Սուսիկ, ես որ թիվնա կոշիկներ վախσում ես։ Որ փայլի։ Ջանա։ Չգիտեմ, իմացի։ Հա։ Գնացինք։ Հիմա էլ գնանք մայրաքաղաք։ Արի, ստե տաք ա, շատ տաք ա։ Դաշտաշենի համեմատ ահագին։ Հետո բան է, Դաշտաշենը գիտես, միշտ Դաժե կարելի ասել գարուն ա իմաստը։ Ձորից էլ ա, որ հով ալնում։ Հետո քամի ա գալիս։ Դաշտաշեն սարերից քամի ա գալի։ Նայ, -1 աստե։ Լավ, այդքան ցույց չի։ Գնացինք։ Չէ։ Դե բաբա մեջ պարունակ։ Պասաժիրը սերս եմ գնա։ Սպիրալով թազա բան են, ձախ ենք գնում։ Գնացինք, լավ, Էդգար ջան, դու գործերովդ, մենք էլ շարժվեցինք։ Նայ, արվեստագետը ոնց է, նայ, ոնց ա հագել շորը։ Ոնց է քայլում։ Հա, ոնց է քայլում։ Պապս նման են։ Այո։ Պապին էլ էր քանդակագործ։ Այլը։ Լուսանի թաղում։ Պապին էլ էր քանդակագործ, նկարիչ։ Պլոտնիկ էր։ Պլոտնիկ էր, նույն բանն է։ Այն ավտոն լավն ա ապեր այն։ Այ, Բա գույնը։ Շատ համարձակ գույն է այն բախվում։ Մեր ավտոյի մաքրությունն է։ Հիմա տաք է, կարելի է, բայց մի քիչ մը բանալ։ Էդ ջան, գնացինք ապերս։ Լավ եղբայր։ Գործնեիդ հաջողություն։ Նստեք։ По машинам։ Դե մի 4 հատ։ 4 հատ ատամ պակաս է։ Потому что. Էսի որ պայես էլի։ Ես ռուսերենից լավ եմ։ Նստի, Սուսիկ։ Очень серьёзно. Նստի, մենք էլ մեզ լավ զգանք։ Ты садись, դեմ։ Փող եմ գտել, փող եմ գտել։ Փողն ինչ է, այդ ուտելիք է կացել։ Это моя мама. Քեզ է նայած։ Пристегиваться надо, нет? Да. Кто его знает? Давай. Ես տեր եմ։ Տեր ես։ Տեր հայր, թե ինչ տեր։ Ինչ դեպի տեր։ Ում տերն ես։ Սուսիկ, դրայվի վրա։ Սուսիկ, քաշի։ Ինչ է քաշի։ Կորաստը քաշի։ Ոնց, կուտա։ Մինչև վեր։ Էս կողմ։ Քաշի մինչև այդտեղ։ Չես նայում, աշխատում ենք։ Կներեք, որ դեռ օպտ չունեմ այս գործերի մեջ։ Վաղ գալու Դու պրավա չունես։ Нет, к сожалению. Ինչ ա խոսում։ Հագուստան։ Հա։ Այն մյուս հեռախոսը մնաց վերև, որ լետող չմոտ, լետող մազին։ Բայց ոչ գնա այդ գանք վերցենք գնանց ես ինչ։ Բայց հեռու չենք։ Երբ եք գալու Էջմիածին։ Երբ ենք գալու։ Ման է Չգիտեմ։ Հələ մի հատ վիդեո մի հատ սրամա։ Մենակ ես կամ չվերցրեց։ Ցոկլվելով ուզում եմ բարևեմ բոլորիդ, ես Սուսիկն եմ, ինձ Վերան ա զանգում, չգիտեմ ինչի ա զանգում։ Վերան հեռախոսի Հեռախոսը թողել եք ներս, Դուր ես պատասխանում։ Պատասխանի Վերայի։ Իսկ քանի չի Հիմա պատասխանում։ կարելի է ախպեր ասել, որտեղ ես մի քիչ ամաչեցի արդեն։ Վերը։ Ինչ ես ամաչում։ Որտեղ սա զորոյի վերջին Դու ապրում ես Ռուսաստանում թե Հայաստանում։ В основном Ռուսաստան, բայց հիմա Հայաստանում եմ։ Հայրենադարձ ես եղել։ Վերադարձ եմ եղել հայրենիք։ Ահա։ Խնդրեմ։ Եղել եմ վերադարձ հայրենիք։ Հա, այսպես։ Այդ գիտես քի եմ թողել։ Ապրես դու։ Բեզի Теտրիս առաջ։ Մի քիչ խոտ կա կամազի վրա։ Մի քիչ խոտ կա։ Մի քիչ կամազ կա ավելի ճիշտ։ Մի քիչ կամազ կա խոտի վրա։ Խոտի տակ։ Ասում։ Ախպեր լավ տղա է։ Տեսի, հա, իրոք լավ տղա է։ Ու ոչ մի անգամ այդ Կբարևես։ չի ցույց, չի ձև տա, որ ես ձեզ օգնում եմ, էլի։ Ուրեմն անունը ոնց է։ Հովիկ։ Ուրեմն մենք դիմում ենք Հովիկին։ Ձեր ախպեր, ձեր հոպանյանն է 098 23։ Էսա Telegram-յան համարս ուղարկենք։ Մի քիչ օգնեք էլ։ Ինքը կհասկանա մենք ինչ Մենք մասնավոր։ հասել ենք Երևան արդեն։ Անապահով ֆուտբոլիստներ։ Քեզ որտեղ է պետք։ Լսի, ինձ դուք ոնց եք հիմա դուրս գալու, ինձ պետք է բան Երևան մոլի կողմը պետք։ Можно как-то այդ կողմ դուրս գալ ու ես իջնեմ։ Երևան մոլի։ Նա մի քիչ ենք գալու։ Ճիշտ ենք գնում։ Երևի։ Դա հետ։ Լսի, мне очень жарко. Жарко? Да. Բան Ես միացրել։ Ես չեմ, ես խաշված, դառնալու եմ խաշված, համ դուրս գամ։ Սուսիկ, մեր ծառայություններից գոհ ես։ Խաղացող պաքսմը։ Սուսիկ, մեր ծառայություններից գոհ ես։ Շատ, շատ գոհ եմ։ А, я в прямом эфире։ Բարև ձեզ։ Տրանսպորտ։ Ես շատ գոհ եմ։ Հաջող, հաջող։ Հաջող, հաջող, շնորհակալություն շատ։ Արա հետևը մոտ էր, արա։ Ոչ, կոմունալներ չեն։ Հետևը կոմունալները ոնց է։ Հա։ Մութ էր հետևը։ Շատ սիրուն էր։ Կողքից նախնադարյան։ Ես էլ կա։ Ինչ ասում ես, ֆոնտենը բան։ Ես նկատեցի մաքրում են այդ կողքերը։ Գնացինք յոգուրտի հույսին էլի։ Օգտվելով առիթից մենք էլ ենք յոգուրտ։ Օգտվելով առիթից երեխեք։ Օգտվել ազատ։ Տոները ավարտվեց։ Ժամը 9-ից դուրս ենք եկել։ Այս ժամը 4:30 է։ Հա։ Կանչնիկերը դեռան մեզի ճիշտ է, որդի պատիվ տալ։ Դեմի 4 հատ ատամ որ չկա։ Այդ բանը խրոշ պահում եմ ատամի տեղ, էլի։ Որ չշմսվի։ Արհեստական ատամ եմ սարքել ինձի։ Խրոշ պահում եմ ատամների տեղը։ Ինչ է լավ։ Ուզում փչացնել։ Վարդանը որ մտնում է սխմում է 15 ու այդ հալու բանը նշան ասում, ժամերով պահում է։ Գիտի տենց արագ է հասնել։ Ասամ։ Բաչո։ Բարով եկաք։ Ատամ չունենք, է։ Պակաս է, մի երկու բան։ Այո, այո։ Պապային մոջոյին բերել։ Եկանք հասանք։ Երեխաներ ջան։ Ոնց որ երկու օր տունը տեղացած չունենք։ Այո։ Ամեն ինչ նորմալ է։ Մի հատ յոգուրտ պատիվ տու։ Ինչ հետաքրքիր է, որ էս տակին։ Այո, մա։ Այդպես չէ, խոսալց տա երևի։ Ես սենց եմ որ ատամ սարքեմ ինձ արեսակը։ Մի 3 օրից, 3-4 օրից կդնենք տակի ռյադը։ Բա։